Այստեղ թերևս Արցախյան ազատամարտի պատմության կարևոր դրվագների մի աստղաբույլ է, որ այստեղ գրվել է, որովհետև այս սենյակում հիմա հանդերձարանից հետո տեղակայված էր այն ժամանակ դաշնակցության մարտական ապահովական թևը, հայօգնության միությունը։ Նույն մուտքը դրսից ցույց է տալիս Բագրատ Եսայանը։ Շենքի պատմությունը շաղկապված է Արցախյան ազատագրական շարժմանն ու պատերազմին։ Սա դաշնակցության մարզական կամ մարտական, այսպես ասենք, թևի կամ աշխատանքների կազմակերպման գրասենյակներ եւ կազմակերպում էր այն տարիներին սկսվող Արցախյան ազատամարտի եւ ազատամարտիկների դեպի Արցախ մեկնելու կազմակերպումը։ Չարենց 94 հասցեի Սպիտակ շենքի պատմությունը երկիր մեդիա հերոստանգերության 19-ամյա գործունեությամբ չի սահմանափակվում։ Այն ընդունված է անվանել նաև ազատամարտի շենք, քանի որ այստեղ էր ազատամարտ քաղաքական ու հասարակական օրաթերթի խմբագրությունը։ Երկիր մեդիայի ներկայիս տնօրեն Բագրատ Եսայանը ժամանակին ազատամարտ թերթի տնօրենն էր։ Ազատամարտի, երկիր օրաթերթի, երկիր մեդիայի համար սա իսկապես պատմական շենք է, մենք որպես ավանդապահ նաև մարդիկ մեր արժեքները փորձում ենք գնահատել եւ այն մթնոլորտը, որ ստեղծվել է անցած 33 արդեն տարիների ընթացքում, մենք փորձում ենք անընդհատ պահել։ Ամեն անգամ, երբ Արցախում որևէ գյուղ կամ բլուր ազատագրվում էր, այստեղ հերոստանգերության ներկայիս տեխնիկայի սենյակի պատին փակցված քարտեզի վրա թարմացնում էին նշումները։ Գունավոր կետերով հատ-հատ ընդգծվում էին բոլոր տարածքները, որոնք ազատագրվում էին, պատմում է Գեղա Մանուկյանն ու հավելում։ Արցախյան ազատամարտի ընթացքում այս սենյակից շուրջ 4000 հոգի մեկնել է պատերազմ։ Արցախի ու Հայաստանի լեգենդար հերոսներից շատերը առնվազն մեկ անգամ այս սենյակում եղել են. Աշոտ Բեկորներ, Պետոներ, Շահեն Մեղրյաններ։ 92 թվական օգոստոս ամիսն է, ավտոբուսը կանգնած է ներկա բացակայով կամավորների հերթական խումն է։ Իհարկե բոլորը չէին գալիս այստեղից մեկնում, բայց պետք է ասել նաև, որ մեր ազատագրական պայքարի շատ-շատ երևելիներ անպայման այստեղ եղել են։ Այստեղ շատ կարևոր որոշումներ են առնվել, որը բեկումային նաև փուլերը եղել Արցախյան ազատամարտի համար։ Գրիչը չթողեց զինվոր դառնամ, զենքը չթողեց գրող դառնամ։ Նիկոլ Աղբալյանի այս տողերն է հիշում Գեղամ Մանուկյանն ու ասում. ազատամարտի շենքը միաձուլում էր զենքն ու գրիչը։ Այստեղ էր նաև տեղակայված դաշնակցության բյուրոյի առաջին գրասենյակը, հանգուցյալ Խարժակ Տեր Գրիգորյանը, որը դաշնակցության բյուրոյի այն ժամանակվա ներկայացուցիչն էր Հայաստանում, Հրայր Մարուխյան, Հրաշ Տասնապետյան, բոլորը հայաստանյան իրենց գործունեության մեջ կարևոր ժամանակատված այստեղ են հավաքված եղել։ 94 թվականի դեկտեմբերին կասեցվում է դաշնակցության գործունեությունը, մանրակրկիտ խուզարկություններ են տեղի ունենում այս շենքում ևս։ Ավելի քաղաքակիրթ էին, կարծես այստեղ եկողները կարողացան համոզել, որպեսզի ուղղակի այդ համակարգիչները ձեռքով իջեցվեն և դրվեն ավտոմեքենաների մեջ։ Հետագայում իհարկե բնականաբար ոչինչ չհայտնաբերվեց, ինչ կարող է լինի թերթի խմբագրությունը։ Շենքը ամբողջությամբ ազգային անվտանգության ծառայության հսկողության տակ էր մինչև 98 թվականը։ Իշխանապողությունից հետո այստեղ տեղակայվում է երկիր օրաթերթը, իսկ 2004 թվականի մայիսի 28-ին երկիր մեդիան եթերը հերարցակում իր առաջին հաղորդումը։ 4 թվականի մայիսի 28-ին այս հարկում երեկոյան ժամը 8:30, ժամը 9-ին, ավելի ճիշտ, 8:30 լուրերով սկսեց եթերը երկիր մեդիան, շատ արագ, հեվի հեվ, բոլորը կարծես նոր աշխատողներ լինեն, և առաջին եթերը, լուրերի եթերը, որ գնաց, այստեղ երկիր մեդիայի հետ առաջին աշխատակազմն էր, որ մի ուրախություն էր, մի խնդություն էր։ Այս շենքում աշխատող մարդիկ անցել են տարբեր փորձությունների, ցնցումների ու արկածների միջով։ Այնինչ հիմա երկիր մեդիայի հետ է կատարվում, հերոստանգերության տնօրենը դեժավյու է համարում, որը հիշեցնում է 28 տարի առաջ տեղի ունեցած դեպքերը։ Երբ որ նույն դաշնակցության լրատվամիջոցը, որ աշխատում էր հենց այս շենքում,
նույն դաշնակցության գաղափարական ուղղությանը հետևող երկիր մեդիա հեռուստաընկերությունը, որ նորից աշխատում է այս շենքում, գտնվում է իշխանությունը զբաղեցնող քաղաքական այն ժամանակվա ուժի եւ այսօրվա ուժի թիրախավորման կենտրոնում։ Երկիր մեդիային հանրային մուլտիպլեքսի հերարցակման արտոնագիր չտալու որոշումը քաղաքական ենթատեքստ ունի, որը խախտում է ազատ խոսքի իրավունքը, փաստում է Եսայանը։ Նա մեր հավատարիմ հերոստադիտողներին ազգային մտածողությամբ մարդկանց վստահեցնում է. Պայքարելու ենք, շարունակելու ենք մեր աշխատանքն այս պատմական շենքում և իրականացնելու ենք մեր առաքելությունը, ճշմարտությունը հասցնելու մեր ժողովրդին։ Մեղրի Ղուկասյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։